5 միլիոն եվրո ներքին գործերի նախարարությանը ոստիկանությունում և փրկարարծառայությունում բարեփոխումներ իրականացնելու համար ԵՄ ֆինանսավորմամբ մեկնարկեց ծրագիր, որը միտված է զարգացնել իրավապահ համակարգի արդյունավետությունը, բարձրացնել ծառայողների մասնագիտական պատրաստվածությունը և ամրապնդել աղետների արձագանքման կարողությունները։ Ծրագիրը նախ առաջին հերթին վարվկայությունն է նրա, որ մենք շարունակում ենք մեր միջազգային գործընկերների հետ կիսել այն արժեհամակարգային մոտեցումները, որոնք ներքին գործերի նախարարության ռեֆորմային օրակարգում կան, եւ պիտի փաստեմ, որ ունենալով լավ արդյունքներ նախորդ ծրագրի շրջանակներում, գործընկերները պատրաստակամություն են հայտնել ունենալու նոր ծրագիր, որտեղ կապահովենք նաեւ ռեֆորմների շարունակականությունը եւ նաեւ կամրապնդենք այն արդյունքները, որոնք գրանցել ենք։ Առաջնահերթ է համարվում քրեական եւ համայնքային ոստիկանության ծառայողների կարողությունների զարգացումը, վերապատրաստումների, վերլուծական նոր գործիքների եւ տվյալների մշակման մեթոդների ներդրմամբ։ Ժամանակակից աշխարհում տվյալների հետ աշխատանքն է, որը թույլ է տալիս ոստիկանության ավելի ճշգրիտ մեթոդաբանությամբ առաջ շարժվել եւ քրեական ոստիկանության կարողությունների զարգացումը հատկապես այս ժամանակահատվածում չափազանց կարևոր է։ Մենք խոսում ենք հանցավորության կանխարգելման մասին, մենք խոսում ենք հանցագործությունների բացահայտման մասին եւ այստեղ պետք է մեծ ջանք դնենք քրեական ոստիկանության ինստիտուցիոնալ կայացվածության վրա, որպեսզի արդյունքները ավելի տեսանելի լինեն եւ մենք կարողանանք կայուն արդյունքներ ունենալ։ Ծրագիրը ներառում է նաեւ հոգեբանական աջակցության բաղադրիչ, ծառայողների հոգեկան եւ ֆիզիկական առողջությունը պահպանելու նպատակով։ Նախարարը շեշտում է, արդյունավետ եւ կայուն ծառայություն հնարավոր է միայն առողջ եւ դիմակայուն մասնագետների շնորհիվ։ Նախաձեռնությունն իրականացնում են ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը եւ ԵՀԿ-ն։ Մենք երկար տարիներ ենք գործակցում ներքին գործերի նախարարության հետ եւ հպարտ ենք ձեռքբերումներով։ Նոր ծրագիրը հիմնվում է նախորդների արդյունքների վրա եւ բարձրացնում է դրանք նոր մակարդակի, թե ոստիկանության, թե փրկարարական ծառայության կարողությունների զարգացման ուղղությամբ։ Նախաձեռնության շրջանակներում առկա են բաղադրիչներ, որոնք կնպաստեն Հայաստանի վիզաների ազատականացման գործողությունների ծրագրի իրականացմանը։ Բոլոր այն ուղղությունները, որոնք նախանշված են ծրագրում, քննարկվել են բազմաթիվ անգամ մեր գործընկերների հետ եւ մենք փորձել ենք գտնել այն լավագույն լուծումները եւ ուղղությունները, որոնք համահունչ են այսօրվա բարեփոխումների գործընթացին։ Փրկարարծառայության բարելավման նպատակով բարեփոխումներ կարվեն ներքին գործերի նախարարության կրթահամալիրի կրթական ծրագրերում, կտարվի աշխատանք առաջին արձագանքողների ինստիտուտի ամրապնդման ուղղությամբ։ Ինչպես նաեւ այստեղ եւս պետք է կարեւորել նորագույն տեխնոլոգիաների ներմուծումը, աղետների ռիսկերի կառավարման եւ հնարավոր ազդեցության գնահատման, կանխարգելման, կանխատեսման եւ այստեղ մենք ուզում ենք ներմուծենք ԵՄ թեմու ծրագրի փորձը, որը ճշգրիտ, գերճշգրիտ եւ հավաստի քարտեզագրումն է, որը թույլ է տալիս 3D մոդելավորման արդյունքում իրական տվյալների հիման վրա հասնել հստակ կանխատեսումներին։ Քրեական ոստիկանության ծառայողները կվերապատրաստվեն քրեական վարույթով նախատեսված գործողությունների արդյունավետության բարձրացման նպատակով։ Տեխնիկական հագեցվածության բաղադրիչով փրկարարծառայությանը կտրամադրվի 10 հրշեջ մեքենա։ Ծրագիրը կամփոփվի 2028 թվականին։ Քրիստինե Թորոսյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։